Դուք Բոգոանով նոր ճանաչում եք։ Բոգոանով նոր ճանաչում եմ, շատ շնորհակալ եմ։ Բոգոանով մականում եք, չէ՞։ Հա, Բոգոանով մականում եք։ Չեմ կարասամ։ Մականում եք։ Հա, Բոգոին մագնիս սարկյանքներ էս իմ ընկերն եղել է, Բոգոին անուն ազգան անուն ինչ։ Անունը Ռոբերտ է, եթե չեմ սխալվում, բայց Բոգոին ասում է։ Այդ ապարանը հեղինակցական միջոցառումներ ավելի շատ Բոգ հեռուստան գիտության է լուսաբանում։ Երեմ, այդ տելեսության դու։ Հա, լուսաբանում էր։ Տելատիկ, որոշ կազմված մինչև է 100% անցնելը բանում Բոգոյի վրա եղել ձևակերպած։ Սուտան։ Բոգոյի վրա ձևակերպված չի եղել։ Բոգոյին հարցրեք, կա Բոգոյին հետ հարցի պատասխանը ինչ իմանամ ես։ Ես ինչ իմանամ, Ալան Գալիկիշ, Բոգոյին կանչեք, Բոգոյին հարցրեք, ես ինչ կդիմանամ Մանովա ինչ։ Բոգոյին կանչեք, հարցրեք։ Բոգոյին կանչեք, հարցակնեք, ես Բոգոյին դեռ ինչ պատասխան տամ։ Բայց կար է իմանալ։ Հա ոչ չկա իմ ընկերն է վայր։ Ապարան մայրենակցականի որպես… Հա միշտ է եկել այդ տելեստության նշին, որ չի եկել, բան չի արել, հա առավոտի ծիրկում մեր ապանի արիթներին, բաներին, նիգաբարան ինչքան արիթ են ունեցել, բան են ունեցել, եկել է, նկարել է, բան արել է, տեսել եմ ես, բայց որ ես այդ 30% նայիսն է և չեմ ունեցել։ Կարմացիր։ Ես ունեմ։